Ազգային ժողովի արգոն նախագահ, հարգելի գործընկերներ, այս փաթեթը մենք առաջին ընթերցմամբ ընդունել ենք նախորդ քառորդի ընթացքում, ինքը ԱԺԿ կանոնակարգ սահմանադրական օրենքից բացի իր մեջ ներառում է նաև սահմանադրական դատարանի մասին և դատական օրենսգիրք սահմանադրական օրենքները, փաթեթը վերաբերվում է կոնկրետ ԱԺԿ կանոնակարգի մասով ազգային ժողովի կողմից ընտրվող նշանակող պաշտոնանների ընտրության գործընթացին, և ես ընդամենը կներկայացնեմ միայն այն առաջինից երկրորդ ընթերցում լրամշակումները, որոնք իրականացվել են, մասնավորապես այսօր տեղի ունեցած պետաիրական հարցերով հանձնաժողովի նիստում ին կողմից առաջարկվել է ԱԺԿ կանոնակարգ սահմանադրական օրենքի նախագծում ավելացնել նոր հոդված, ըստ այդմ փոփոխություն է առաջարկվում ԱԺԿ կանոնակարգի 5-րդ հոդվածում, որով այսպես ուղղակի ես մի անգամից ներկայացնեմ իրավիճակը, այնտեղ ավելացվում է 4-2 մաս է ավելացվում, որով այսպես է, ազգային ժողովի նախագահի լիազորությունները այդ բաժնում ավելացվում է այսպիսի կետ. Սահմանադրության 202-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված դեպքերում հրապարակում է ազգային ժողովի ընդունած սահմանադրության փոփոխությունները, և առաջարկում է ԱԺԿ կանոնակարգ սահմանադրական օրենքի 86-րդ հոդվածի 7-րդ մասից հանել, ուղարկում է Հանրապետության նախագահին, որը ստանալուց հետո 21-րդ ժամկետում ստորագրում է, և ու այն բառերը, արդյունքում ստացվում է այսպես, որ ԱԺԿ կանոնակարգ սահմանադրական օրենքի 86-րդ հոդվածի 7-րդ մասով ազգային ժողովի կողմից ընդունված սահմանադրության փոփոխությունների նախագիծը 7-օրյա ժամկետում հրապարակում է։ Այս փոփոխության, այս առաջարկի էությունը կայանում է նրան, որ փաստորեն սահմանադրության փոփոխությունների մեր պրակտիկան, որ մենք ունենք, չի ենթադրում սահմանադրության փոփոխությունների ստորագրման ինստիտուտ։ Մինչ այս Հայաստանի Հանրապետությունում 95-2015 թվականներին սահմանադրական փոփոխությունները ընդունվել են առանց ստորագրման, այսինքն ընդունվել և հրապարակվել են, մտել են ուժի մեջ։ Նման պրակտիկա մենք չունենք, և ներկայիս օրենսդրությամբ ևս այն, որ ԱԺԿ կանոնակարգով ստորագրման ինստիտուտ նախատեսված է, ինքը ըստ էության մեր նախկին փորձին հակասում է և չի հիմնավորվում սահմանադրությամբ, ըստ այդմ այս կարգավորմամբ մենք նաև սահմանադրական փոփոխությունը հնարավորություն ենք տալիս, որպես սահմանադրական փոփոխությունները առաջին և երկրորդ սորտի չլինեն, այսինքն չլինի հարակվեով ընդունված սահմանադրական փոփոխություն, որը որ ընդունվելուց հետո հրապարակում և ուժի մեջ է մտնում, իսկ ազգային ժողովի կողմից ընդունված փոփոխությունը պիտի ստորագրվի նոր ուժի մեջ մտնի, արդյունքում մենք ունենանք երկու տեսակի փոփոխություն, ինչը այս դեպքում անընդունելի է, չի կարող նման բաններ, և այս փոփոխության իմաստը սա է, մնացած փոփոխությունները ուղղակի տեխնիկական բնույթի են։ Դահլիճում լրություն, հարգելի գործընկերներ։ Այսքանը։ Շնորհակալություն պարոն Հովակիմյան, քանի որ գրա